Դեինջող ուրջան ոնց հասկացա Էմիլեին զմենակա թողել գնացելա իսկական դավաճանի նման ու ես որոշել եմ առանց իրա վլոգ նկարեմ տեսնենք ինչքանով կստացվի ինչքան կձգեմ Հիմա գնում եմ թարթիշների լիցքի, կարող է անդեղից էլ նկարեմ մի բան։ Հաճելի խցանումներ են Երևանում, ընտրեմ, ամեն օր, յուրաքանչյուր ժամի, եսնի վիճակն է քաղաքում, բայց դե ինչ արած։ Բայց գիտեք ինչն է ինձ հաճույք պատճառում։ Եմ փաստը, որ Երևանում հիմա պլյուս 12-ս է, իսկ Էմիլը գնացել է մի հատ տեղ, որտեղ մինուս 20-ն է, այդ տենց քեզ։ Հիմա գտնվում եմ Կոմիտաս 8 հասցեում, խնդրեմ էսթետիկ կլինիկում, մեկ հարկի տակ բազմաթիվ ծառայություններ են գործում, մի խոսքով ամեն ինչ կանանց համար Այս իրան սիրուն սպասասել եմ Բարև ձեզ աղջիկներ Բարև ձեզ Տեսեք ու սիրուն եմ, որ ու շնորհակալություն շատ շնորհակալություն Տակ, ուրեմը, գայան եմ վղերը արել, ինձ թե մեզ, ինձ, չգիտեմ ինչ արիցով, այս հիվա բացում ենք։ Հասեմ ժողովուրդ ջան, այսօր ազգովի լավ վախեցանք, Հայաստանում գրանցվել է երկրաշարժ, բավականին ուժեղ երկրաշարժ եղավ, էպիկենտրոնը Երևանին շատ մոտ էր, Մասիսում, եթե չեմ սխալվում, ես այդ ժամանակ տունն էի, ու հավոր վախենալու էր, միանգամից իջանք ներքև, բակ, չգիտեմ, աստված տա նման բաներ երբեք չկրկնվեն, այսօր բավականին պլաններ ունեի, բայց բոլորը հետաձգեցի վաղվա, որովհետև ահավոր վախեցել էի ու չէի ուզում ոչ մի տեղ գնալ, հիմա է տանն եմ ու
Լեգո եմ հավաքում, ահավոր իմիջիալոց ասեմ, ահավոր օգնում է, ոնց ուղեղս ու ներվերս ահավոր հանգստանում են, վերջնական արդյունքը ցույց կտամ շուտ։ Ուրա, I did it! Խնդրում եմ նայեք ինչ գրությունը, ով չգիտի ասեմ, որ ես Ֆրենցի գիժ եմ, մեղմ ասաց, եթե դուք էլ եք սիրում Ֆրենց, կոմենտներում գրեք, բուդիմ դրուժից, ոնց որ ասում են, ու ես ասկացա, որ լեգոն շատ թույն բանամ, հիմա բոլորից նվեր լեգո եմ ուզում, իխոսքով, ես էլ իմ հրաշկը։ Բարև բոլորին, ժամը 18:40 է Երևանում և իմ օրը նոր սկսվում է, գնում եմ նկարահանման, չգիտեմ ընդեղից կնկարեմ թե չէ, որովհետև նոր պրոյեկտ ենք սկսում, եթե թույլ տան կնկարեմ, ամեն դեպքում ձեզ շուտով նորություն է սպասվում, գնացինք։ Դե ինչ, ես արդեն տեղում եմ, նկարահանման հրապարակում եմ, ավելի ճիշտ գրիմանոցում եմ, սպասում եմ, մյուսներն էլ կան, ժամը 8-ին ունենք նկարանում, ну как бы это гримёшечка, да, это плиточка, чтобы не сорелышка, этим шорочка, да, эсэль, санцхайлышка, мисков. Типичная гриминорная. Майстер Чемкараса, Мича. Таку. Парев дзэз. Ինչպես եք, Երևանում եղանակը փոխվեց, այսօր ամբողջ օրը անձրևա եկել, ասում են վաղը ձյուն է գալու, հավեսա չէ, ես գնում եմ Armenia TV, Radio Jan USA-ին հյուր, այդպես, ես հասա Armenia TV, արդյան մենք 4-րդ հարկ, Սամբակյան, ինչ լավն են ձեր արձանները, ես էլ անդարից, այսպես բազմաբովանդակ օր-օրի մոտեցանք մենք տաղավար, մոտեցանք մեր սպասված պահին, տաղավարում է արդեն մեր երեսկույն Սոնա Մաթևոսյանը, ողջունում ենք ձեզ, ասում ենք բարի լույս, բարի լույս, բարի լույս, ինչպես եք, շատ լավ, դուք ինչպես եք, դրամատուրությամբ հրաշալի, մենք դրամատրված ենք շատ լավ, որը միշտ սկսում ենք այսպես լավ դրամատուրությամբ, բարի դրամատուրությամբ, առավել ես երբ որ մեր հյուրերը այսպես պոզիտիվ դրամատուրությամբ գալիս են մեզ ուղ, այդ տարբերակ մենք չում, շատ լավ, առհասարակ թե այսօր, ընդհանրապես առավոտներս մի փոքր ուշ են սկսվում, 12-ի կողմերն են սկսվում, դա առավոտ չի, հիմա որ տենց գործի առումով մի փոքր պասիվ վիճակ է, դրա համար ինձ թույլ եմ տալիս մի քիչ շատ քնել, հա, առհասարակ քնկոտ եմ, սիրում եմ քնել, այդպես սուրճով հիմնականում, հա, սկսենք սկզբից, հա, ամենա, երրորդ տարբերակը արդեն թատերական ինստիտուտներ են, որ վերջնական կանգառա վերջ, ուչ մի պարկեն, ես վերջ, վերջացրեցի եթերը, եթե դիտել եք, կոմենտներում գրեք, որ դիտել եք, գնան տուն։ Դե ինչ, ուրեմն սա կլինի իմ առաջին սոլո վլոգի ավարտը, ուզում եմ ասել, որ այսօր մի փոքր անկախատեսելի օր եմ ունեցել, ոտքիս հետ մի փոքր խնդիր ունեի, գնացի բժշկի ու պարզվեց, որ պետք է մինի վիրահատություն արվի ոտքիս վրա, բարեբախտաբար ամեն ինչ հաջող անցավ, հիմա մի փոքր դժվարանում եմ քայլել, նստել, պարկել, բայց հուսով եմ այդ վերակողմնողական
փուլը արագ կանցնի, դրա համար խնդրում եմ ինձ տեսքիս համար, այս շքեղ տեսքիս համար կներեք։ Ինչ էի ուզում ասել, բաժանորդագրվեք իմ YouTube-ի, ինչ է մեր, եմ կներես, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սխմեք զանգակի վրա անպայման, որպեսի բաշ չթողնեք մեր նոր վիդյոները, բաժանորդագրվեք իմ Instagram-յան էջին, մեր YouTube-յան Instagram-յան էջին, ճիշտ Էմիլը իր վլոգում չասեց, որ ինձ բաժանորդագրվեք Instagram-ում, բայց ես ասում եմ, բաժանորդագրվեք նաև Էմիլի Instagram-յան էջին։ Միխոսքով այսքանը, հուսով եմ ձեզ դուր եկավ, չենք մոռանում դնել լայք, կոմենտ, ներում ակտիվ ենք լինում, կհանդիպենք հաջորդ անգամ։ I'll be there for you.